Մտածեք ձեր վաղվա մասին։ Փաստաբաներին պետք է հարգեն եւ սիրեն բոլոր իշխանությունները։ Հայաստանի փաստաբաների պալատի նախագահի օրդորն է այսօրվա իշխանություններին։ Ես իրենց էլ ուղիղ ասել եմ, հարգելներս, վաղը դուք հնարավոր է դառնաք մեղադրել, երբ որ ես հայտարարություն ես անում եմ, գիտեք ինձ ոնց էին նայում, որ ես ինչ ֆանտաստիկ մտքեր ես ասում։ Բայց չէ, բայց տեսեք, իրականում այդ շատ երկար չտևեց, 2 տարի եւ իրագործվեց, ասենք Արա Զորաբյանը խորհրդարանի մարդու իրավունքների հանձնաժողով էր բերել առաջարկների փաթեթ փաստաբաներին աջակցելու եւ ուժեղացնելու համար։ Կարևոր չէ մարդկանց որ խումբն է իշխանության, մարդու իրավունքների պաշտպանությունն է կարևոր։ Ցանկացած իշխանություն միշտ չի սիրում փաստաբաներին, ինչովհետեւ փաստաբաները միշտ մտնում են իրեն եւ քաղաքացու պետության աչքերով մեղադրալի մեջները եւ սկսում են խանգարել իրենց պատվիրացում։ Որտեղ խանգարել, դերականում մենք օգնում ենք, որ ճշմարտությունը բացահայտվի։ Փաստաբանի արտոնագիրը ժամանակավորապես կասեցրած, այսօր պատգամավորի մանդատը վերցրած իմ քայլից Արթուր Դավթյանը վստահեցնում է, ինքը չի կարող ճնշել փաստաբաներին, չէ՞ որ վաղը նորից կարող է մտնել դատարան։ Այսինքն ոնց եք պատկերացնում, որ ես վատ տրամադրվեմ փաստաբանությանը, դա ուղղակի հնարավոր չի կարծում եմ։ Պատգամավոր Սերգեյ Բագրատյանի կարծիքով փաստաբաների պալատի մենաշնորը եթե վերացվի, նոր այլընտրանքային պալատներ բացվեն, հնարավոր է փաստաբաների վճարներն էլ պակասեն։ Մի տարբերակ չկա, որ դուք համարեք, որ փաստաբանը օրինակ թե X թվից ավել, այլևս անիմաստ է, կամ եթե գործը ձգձգվում է, ասենք, տարիներ շարունակ, այդ քաղաքացին ինչքան կարող վճարի փաստաբանին օրինակ։ Պալատը փաստաբանի աշխատանքի գինը չի որոշում, պատասխանեց Արա Զորաբյանը։ Իրենք միայն արտոնագիր են տալիս ու հսկում, որ փաստաբանը չխախտի վարքագծի կանոնները։ Մի քանի պալատ ունենալն էլ վտանգավոր է։ Տարբեր վարքագծի կանոններ կորոշեն ու փաստաբանները կնախընտրեն ավելի մեղմ վարքագծով կառույցները։ Ամեն ինչ կխառնվի իրար ու այդ դեպքում պետության միջամտությունն անխուսափելի է։ Կարող է հաջորդել պետության ասիստով, քանի որ միատեսակ չի, ուրեմն մենք կստեղծենք մի MC կառույց, որը նաև պետական ներկայություն կլինի, որպեսզի դուք չկարողանաք ստանդարտների չեղվել։ Փաստաբաների պալատում այսօր 2100 փաստաբան է գրանցված, 200-ից ավելի փաստաբանի արտոնագիրը կասեցված է տարբեր պատճառներով։ Գործադիրում են, օրենսդիրում են ամենուրեն, ասաց Արա Զորաբյանը։ Նա վստահ է, որ իշխանության անբարեհամբույր վերաբերմունքը նաև անփորձության արդյունք է։ Միջդեռ լավ եւ ուժեղ փաստաբանը նաև արդարադատությունն է բուժում։ Կարնե Մանգասարյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։